Շիրակցիներն են գնդակով, Դավթյան, լավ գրոհ են սկսել դաշտի կենտրոնով, շարժվում են առաջ և գրոհի ուղությունը տեղափոխում են աջ եզրը, Փաչաջյանը, առակ ընդունում է գնդակը հարված, Հաշիվը հավասար է, Սամվել Մելքոնյանը, բոլորը նրան են շնորավորում, հավասարեցնում է Հաշիվը։ Հիմա մեզ կտան կրկնապատկերը, կտեսնենք, թե ինչ տեղի ունեցավ ավելի մանրամասը։ Լավ գրող կարող է ստացվել, եթե չուշացնեն Գանձասարի ֆուտբոլիստները։ Հետևում է երկար փոխանցում առաջ, այնտեղ Սամվել Մելքոնյանը ստանում է գնդակը, հարված, հայտնվում է դարպասում 2-1, հիանալի խաղարկեցին գնդակը Գանձասարի ֆուտբոլիստները, և Սամվել Մելքոնյանը ուղղակի բարձր արագությամբ շրջանցում է այնտեղ ձախ պաշտպան Ալեքսանյանին և հետևում է փոխանցում։ Մեկ 11 մետրանոց առաջին խաղակեսում շիրակցները չեն իրացրել։ Հիմա տեսնենք ինչով կավարտվի այս մենամարտը, հարված, գնդակը հայտնվում է դարպասում, եվս մեկ գոլ և եվս մեկ դեղին քարտ կլինի հիմա Լամին Լիորոյին։ Ինչ սովորություն է, գոլ կարևոր, գնդակ խփելուց հետո ֆուտբոլիստները հանում են մարզաշապիկը, գիտեն, որ դրա համար անպայման դեղին քարտ են ստանալու։